սիրելի գործընկերներ, ընդամենը մի քանի օր առաջ այս նույն դահլիճում Եվրանեստ խորհրդարանական վեհաժողովի սոցիալական հարցերի հանձնաժողովի նիստներ ու Լեփ Լեցուն դահլիճում տեղական ու եվրոպական պատգամավորների, միջազգային կառույցների ու դիվանագիտական ներկայացուցիչների ներկայությամբ գրեթե ներքին համոզումով ու լուրջ դեմքով քննարկում էին քաղաքացիական հասարակության դերը ժողովրդավարական երկիր կառուցելու գործում, խորհուրդներ ու երաշխավորություններ մշակում անդամ երկրների համար ու դեռ հպարտանում, թե մենք առաջընթաց ենք արձանագրել քաղաքացիական հասարակության հետ երկխոսության մեջ. Այս ամենի հետ կարող էի հաշտվել, լավագույն դեպքում լռել, մանավանդ որ այն հաստատ համոզումն ունեմ, որ մեր խնդիրները մեր քաղաքական կամքով պիտի լուծենք. Ուտիզբոնից մարսպան բերելու կամ ռուսաստան թագավորին նամակ գրելու մշակույթը չի մտնում կոդիս մեջ, եւ անգերկբայ է, որ այս ավանդույթն է ջարդել մեր պետականության մեջ. Ու մինչ մենք եվրոպատգամավորների ներկայությամբ քաղաքացիական հասարակության կարևորության մասին անպակ գորգոր հաստատումներ էինք անում, զավեշտական կամ ողբերգական զուգադեպությամբ ընդամենը 1500 մետր հեռու Մաշտոցի բուրակում այս նույն քաղաքացիական հասարակությունը գլուխը խփում էր չինական պատին և փորձում հանրապետության 1/3 ղեկավարությանը, ընտրված ղեկավարությանը համոզել, ներշնչել, որ վերջինս իրացնի իր սահմանադրական պարտքն ու հանձնառությունը հաշվի նստի հանրային կարծիքի հետ։ Ինձ զարմացնում է նաև ազգային ժողովի անտարբերությունը։ Մի կողմից խոսում ենք ազգային ժողովի հեղինակության բարձրացման մասին, մյուս կողմից մերժում իրացնել մեր լիազորություններն ու պաշտպանել մեր իսկ ընդունած օրենքները։ Իսկ Մաշտոցի պուրակում արդեն 18-րդ օրն է շարունակվում է բողոքի ակցիան, և այսօր արդեն նրանց են միացել մտավորականներ, բողոքելու հայրենի կառավարության թեթև ձեռքով գրքի մայրաքաղաքում գրքի կրկնակի թանկացման դեմ։ Այո, իմիտացիոն քաղաքական ինստիտուտների մի ժամանակ ենք ապրում, ժողովրդավարության թանձր շպարով։ Իսկ ժողովրդավարական հասարակությունը քաղաքական ուժերի և հասարակության արժանապատիվ ու հավասարակշռված երկխոսությունն է շահերի հարգանք ու համադրում։ Հարգելի գործընկերներ, չի կարելի երկար ժամանակ ժողովրդին կեղծ ճշմարտություններով սնել։ Այնուամենայնիվ մենք բոլորս պիտի կողմնորոշվենք։ Ուզում ենք ունենալ ժողովրդավարական թե երկիր, թե այն զուտ սահմանադրական ամրագրում է, և նրա թիկունքում արևելյան տիպիկ կլանային երկիր ենք կառուցում։